համալիր իր խաղային հաշիվը 1000 դրամ գումարով եւ ստացիր Nissan Terrano ավտոմեքենա կամ 10 միլիոն Vivaro։ Alles Այդա հոսանքա անջատում է, չէ՞ ակումուլատորը։ Պապիրոսով հեռուն գեր։ Որսն տակից էլ էլա։ Հա։
Կապանից, կապանից են եկել։ Հա։ Տես կոշիկը հելած։ Կոշիկը հելած։ Հա։ Հա։ Իսկ այդպես շիկը հելացի մախպեր։ Միատ է ստեկը հերախոսուսը։ Հա, այդի որ կնի չի բանան։ Դղեք ստելի հերախոսկը։ Անվա հեծանը թրել են ընդեն։ Հենա, ավտո մի մաս ուրա թրը մեքենայից։ Ահա հեսա։ Արագություն էլի, մենակ արագություն։ Ուզում ես անվայծաները ոնց է կոտրվել։ Արեսյան, ախպեր, Արեսյան, Արեսյան, Արեսյան։ Երկարցել ենք բանի քաշը մի անգամ այլ է։
Հետ աղպես։ Հողը սղսմա, ճիշտ է, պետք կրանը տրոսը քցի քաշի։ Տղեք, որ բանան է։ Չես կարա, ինքը հողը խոնավա պաում է։ Papirosu ver ru, ver ru papirosu. İyi. Portan kasa fazla be. Հետ մի վարկեն ասվեր։ Ժորջան տրոսի ձերու, տրոսի ձերու, հետ հեն ապվեր։ Տրոսի ձերու, տղերք։ Քանի տոննա է։ Ապեր Տղեք, տրոսից լավ հեռու, երկար է։ Կար, ինձ էտը տրոսը քաշի ուստեղից բրդեն։ Ծանրա, քանի տոննան ուստեղ։ Մի երկ տոննան 600 կիլո է։ Ես չի գալի էլ մի քիչ։ Ադի բեկյան։ Էլ դու սրու։ Դրանք է տակի ծերու գնացել։ Ջան դեն։ Տրոսից արդեն հեռու։ Չէ, ի՞նչ բան դրան, ոչ թե իրան շուն է, դա քնիչ մոդելն է, կը մեզանից մեկը։ Այստեղ քնի չի։ Մեզանից մեկը քնի չի։ Տղեր, դուք էլ տրոսից հեռու էլի։ Նա այդ էս տենում ես կլնի հաստատ, կետա հաստատ, են քանենք նկարը գիտենք մենք ձևերը, չէ կետա, գնացովա, գնացովա։
Արսկեն, տեսա ոնց դես լավ։ Ամատ։ Արսկեն։ Չես կարա բա, էսի բարձրացնել կլնի։ Չէ, մի քիչ ցեքենք բարձնի, ոչ չեմ կարծում վերցնենք ձեր, էս է ցեքը։ Ինքը լրի քիփ։ Լես մեկը քաշվի։ Ոչ մեկի ցուլ չի դրվում մեքենային, մոտոնը բան վերցնի։ Հմ։ Դեռո։ Հա։ Դիտո։ Բարձում եք նայ, գիտի մնա, մատ արես դաշտի մեջ մի քու բան կա լնայի։ Լավսեք։ Բայց դա բացեր է, ոնց փակվավ։ Դա մոտ։ Ինքնես։ Բացեր է դա։ Հիմա քաշմա։ Ուզում եմ։ Դել ակումլատորն է, չէ՞։ Ես նա կարող է բաներ։